Իր երեք աշակերտների Պետրոսի, Հակոբոսի եւ Հովանեսի հետ բարձրանում են լեռը։ Ժամանակը սուղ է, հարցին պատասխանելու համար թիմերն ընդամենը 1 րոպե ունեն։ Արարատյան Հայրապետական թեմի եկեղեցասեր երիտասարդաց միության անդամներն են։ Նոյեմբերի 24-ին Սուրբ Երրորդություն եկեղեցու հյուրընկալ սրահում մեկտեղվել էին մասնակցելու տարվա վերջին ձմեռային ինտելեկտուալ փառատոնին։ Նույն այս սրահում առաջին խաղն անցկացվել է 2007 թվականի նոյեմբերին։ Արդեն ավանդույթ դարձած ինտելեկտուալ փառատոնը նախաձեռնել են Տեր Եսայի Քահանա Արթենյանը, եկեղեցու ծխական խորհրդի անդամ Լուսահոգի Կարեն Ասատրյանի հետ։ Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ Արքեպիսկոպոս Կճոյանի առաջարկով Սուրբ Երրորդություն եկեղեցու հանդիսությունների սրահն է դառնում խաղերի անցկացման վայրը։ Սկզբնական շրջանում մասնակից թիմերը միայն մայրաքաղաքից էին, այսօր արդեն նրանց են միացել Արարատի մարզի եկեղեցիներից ու թեմապատկան կառույցներից։ Կան թիմեր, որոնք շատ հստակ ընդգծված երևում է, որ աճել են։ Ինձ համար ամեն անգամ ուրախություն է այն, որ նոր թիմեր են գալիս ավելի առաջ եւ աչքի ընկնում իրենց մանավանդ հոգեվոր գիտելիքներով եւ թիմերը սկսում են աճել, ավելի համախմբվել։ Այս խաղին 19 թիմի համար պատրաստված էր 48 հարց՝ պատմությանը, գիտությանը, մշակույթին ու կրոնին վերաբերող։ Հարցաշարն ինչպես միշտ կազմել եւ փակ ծրարով ներկայացրել էր Խորանարդ ինտելեկտուալ կենտրոնը։ Երիտասարդաց միությունների հետ խաղին առաջին անգամ մասնակցում էր թեմի ցերեկային կենտրոնի նուրբ թիմը։ Մասնակիցների խոսքով այս տարի հարցերն ավելի բարդ էին, վիճելի, բայց հետաքրքիր։ Ես ներկայացնում եմ այս միաժին, չէ, Էրեբունի թիմը։ Հրանտ Աբրահամյանն այնքան հուզված էր, որ շփոթում էր թիմի անունն ու համայնքը։ Փառատոնի ամենափոքր մասնակիցն էր Մաշտոց թիմից։ Թեև Էրեբունի համայնքում դեռ չեն ավարտվել եկեղեցու կառուցման աշխատանքները, բայց հոգևոր հովիվ Տեր Զգոն Քահանա Աբրահամյանը համայնքի հետ արդեն ծրագրեր է իրականացնում։ Մասնակիցների մարտական ոգին ու աշխուժությունը պահպանվեց խաղի ողջ ընթացքում։ Համառ եւ առողջ մրցակցության արդյունքում առաջին տեղը զբաղեցրեց առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցու Արարատ երիտասարդաց միությունը, երկրորդը Արգավանդի Սուրբ Սարգիս եկեղեցու Տաթև, իսկ երրորդը Մանանա թիմը։ Բավականին լարված էին թիմերը, բոլորն էլ ուժեղ էին, մենք եկել էինք մասնակցության համար, հաղթանակիչ ենք սպասում, բայց դուրս գալուց Տեր օրնությունը արդեն մեզ համար հաղթանակ է։ Հաղթող թիմը շտապում էր Սուրբ Սարգիս եկեղեցի Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանին ու միության մյուս անդամներին հայտնելու հաղթանակի լուրը։ Վիկտորիա Կարապետյան, Վարդգես Մանուկյան, եկեղեցական կյանք։